Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար է տալիս, իսկ թոշակները ընդամենը 10,000 դրամով են բարձրացնում։ Դա անարդար է, բայց պարզ չի։ Անարդար է էլի, բայց ժողովրդին փող տալիս, միլիոններին միլիոն է տալիս։ Չէ, դա արդար չի։ Այն աղքատներին, որ ծայրահեղ աղքատ են, այդ գումար տան նրանց, որ 4-5 երեխա ունի։ Այն երեխան քյալում է սահմանը պաշտպանի։ Նրանց ոչ մի պեն չեն տամ։ Այդ ասեց չափ մեր երկու տոպրակ պեչենի տանը տամ իրենց։ Ոչ, արդար չի։ Մեկին միլիոններ տան, մեկին էլ ոչ մի բան։ Արդար չի։ Ոչ։ Որովհետև այդ արտաքին պարտքը, ասում ենք, համարում են, որ զենք են առել։ Այդ գումարը, եթե Հայաստանը լրացուցիչ գումարներ ուներ, այդ գումարով զենք առնեն, ոչ թե նախարարներին կամ ազգային ժողովի պատգամավորներին պարգևատրեին։ Որովհետև իրանք հենց ունես բոլորն էլ լավ են։ Այս գյուղացիները նման չեն, որ աղքատ կտորով են։ Օրվա հացի մարդը, օրվա հացի փող չկա, չարի որ հաց առնել։ Չէ, դրանց պետք է մի կոպեկ էլ չտան։ Եթե նախարարը գալիս է ժողովրդի հարց չի լուծում, մի կոպեկ էլ չպետք տան։ Իսկ արդար է, որ թոշակառուն ընդամենը 10,000 դրամով են բարձրացնում։ Չէ, թոշակառուն էլ պետք է 100,000 բարձրացնեն։ Մարդիկ սաղ կյանք աշխատել են, մեկը մի բնագավառում, հիմա ինչ կոպեկներ են տալիս։